մենք բավականին շատ խորացել էինք եւ հասել էինք խնդիրների արմատներին, ընդհանուր միջով ես կարող եմ ասել համակարգային կոռուպցիայի կամ կոռուպցիոն ռիսկերի, ռիսկեր հարուցող խնդիրների արմատներին, ասենք կպել էինք դրանց։ Մենք գիտենք, որ ճիշտ է, երկրում հագին բան է փոխվել եւ կոռուպցիայի դեմ իրական պայքար է ընթանում, բայց նաեւ չմոռանանք, որ գերակշիռ մասով նույն մարդիկ իրենց տեղերում են մնացել, իրենց հին կապերով, գործելավոճով, ոչ միտեղ չի կորել երևույթը, ու պարզապես պետք է հասկանանք, թե ինչպես կարող ենք դա արմատախիլ անել կամ տեսչությունը ինչ դերակատարում ուներ այդ գործընթացում եւ ինչեր անում։ Ընդ որում, այն օրը, երբ ես աշխատանքից ազատվեցի, այդ շաբաթը, 21-ից 25-ի շաբաթը մենք պատրաստում էինք 4-5 հրապարակում անել արտեզանավազանով, Սևանով, մենք ստացել էինք Սևանա լճի հարցով ՀԿ-ներից Գեղարքունիքի ՀԿ-ների դեպքում, ոչ միայն Գեղարքունիքի, 10-ից ավելի ՀԿ-ներ դիմել են, որ ես ստուգում իրականացնենք, արդեն ես ստացել էի զեկուցագիրը, պետք է հանձնարարականը հաջորդ օրը տայինք սկսելու ստուգումը, ու այդ հաջորդ օրը չեկա։ Խոսեմ Սևանա լճից, շատերը թերագնահատում են կամ գուցելի արժեք չեն պատկերացնում, դա ինչ է իրանից ներկայացնում իր ամբողջ համալիրով մեկ, բայց ասեմ, որ իմ գնահատմամբ չի զիջում հանքարդյունաբերությանը։ Եկեք ես սկսեմ Սևանից, լավ։ Բավարարում եմ։ Ինչ է սա։ Սա պահածո է, սիգ ձկից պատրաստված։ Մենք գիտենք, որ եթե չգիտենք, ասում եմ, որ սիգի որսը, արտադրողական նպատակներով սիգի որսը արգելված է արդեն բավականին երկար տարիներ։ Արգելված է։ Հիմա շուկայում հայտնվել է այսպեսի բաներ, որոնք որ ըստ ամենայնիվ նաև արտահանվում են։ Նայում ես, երբ արտադրվել, օրինակ ես մեկը արտադրվել է երբ 08/06/2018 թվականին։ Հայաստանում։ Այո, ես ասեմ որտեղ։ Ես կարող եմ ասել որտեղ։ Օրինակ սա Արծվանից գյուղում է արտադրվել։ Մյուսը Ծովագյուղում։ Այդ դեսանք ներկայացրել եմ, հիմա կասեմ նաև, ներկայացրել ենք սա ինչպես ոստիկանապետին ընդհանուր քննարկման ժամանակ։ Այնպես էլ ուղարկել ենք Սննդի անվտանգության տեղեկություն։ Որպեսի սապացան է նախկին, հիմա տեղեկությունն է նախկին, պետական ծառայություն է։ Որպեսի իրականացվի ուսումնասիրություն։ Ի վերջո, որպեսի այս արտադրանքը պատրաստվի, նախ պետք է լինի վաճառող։ Ումից ես, պետք է դու օրինական կերպով ձեռք բերես։ Եթե սիգի որսը արգելված է, դու ինչպես ես ձեռք բերել։ Մեկ, երկրորդ, պետք է գնա, դեն տարբեր անասնաբուժասանիտարական փորձակնություն իրականացվի, որ պարզվի դրա անվտանգությունը եւ այլն։ Հիմա, եթե որսը արգելված է, որտեղից սա շուկայում ազատ վաճառքի, ինչպես է այն արտահանվում, կարծում եմ արտահանվում, որտեղ ռուսերեն լեզով գրված ակնհայտորեն արտահանվում է, հա։ Հիմա հարցեր են առաջանում, չէ՞։ Սա ի՞նչ է։ Եթե հունիսի 8-ին է արտադրվել սա, երբ է կատարվել որսը։ Եթե այս տարվա հունիսի 8-ին է արտադրվել, մյուսը արտադրվել է, չգիտեմ, այստեղ ճիշտ մարտի 1-ը 2018 թվականը։ 18 թվական, այո։ Հիմա շրջանում արգելված է։ Սիգի արտադրողական որսը առհասարակ արգելված, ոչ թե շրջանում, առհասարակ, այսինքն արտադրողական նպատակով սիգ չի կարող։ Սա 1-ը։ Հաջորդը, ասենք Սևան ազգային պարկի հարակից տարածներում վարձակալական հիմունքներով տրամադրված են մեծ տարածներ։ Այնտեղ եթե շորժայկոն գնաք, ասում են, «Էսի էս ինչի տունն է, այնի»։ Ես մեկը Վովա Գասպարյանի տունն է, այն մեկը, չգիտեմ, Սերյան Օհանյանի տունն է։ Վովա Գասպարյանի տունը իդեպ կարող է տարբերել, նա մեջը եկեղեցիկը կառուցել։ Հիմա գնում եմ ինչև ձգվում եմ ինչև լիճ։ Այն միլիոն տարով վարձակալության որ տալիս են այդ բանը, էլի, այդ կարգավիճակը։ Հիմա հարցեր, մենք պետք է ստուգում իրականացնենք Սևանա լճում, համալիր, սկսած այդ տարածքից, վերջացրած ձկան պաշարների հետ կապված հարցերով, Սևանի իշխան ծրագրով, ցանցավանդակային ճանապարհով, որ իրականացվում է, դա գովերքում է որպես շատ հրաշալի ծրագիր, բայց ես հիմա չեմ կարող ասել ստուգման արդյունքները, որտեղ ստուգում չի իրականացվել, բայց մենք քան որ ահագին ուսումնասիրություն ենք կատարել, հետազոտական նախնական լուրջ ինֆորմացիա կա այդ ծրագրի մեծագույն խնդիրների, վնասների մասին։ Հիմա մենք պետք է Սևանում ստուգում իրականացնենք, այս բոլոր խնդիրները դնենք Սևանին եւ տանենք լուծումներ։ Մենք Սևանում ստուգում իրականացնենք, պետք է գնահատենք, թե օրինակ այդ Սևանի ապամերձ տարածքների ռեստորաններն ու հյուրանոցային համալիրները
իրանք նախ կառուցման օրինականությունը, երկրորդ ի վերջո այդ ամբողջ կեղտը լցում է Սևան։ Իմ նախնական տեղեկատվության համաձայն դա ընդհանրապես երկու օբյեկտ կա, որը ունի հոր, մեկ ունի սեպտիկ հոր, բետոնապատված, որտեղից հանում են այդ բանը։ Երկրորդը չունի սեպտիկ հոր, այսինքն երկրորդն է ավազի ինչ որ վրա է, որ ինֆիլտրացիան չի կանխարգելում։ Մյուսները չունեն, ամբողջությամբ լցվում է Սևան։ Հիմա օրենսդրության խախտում կա, բարձր օրենսդրական չափանիշների խնդիրներ առաջանում են, առաջանում են։ Մենք պետք է այս բոլորը ստուգենք, վերանայենք խնդիրները։ Հաջորդը խզգետնի հետ կապված։ Օրինակ, չասեմ անուններ, մեկ ձկնաբուծարանում իրականացնել ենք ստուգում, պարզենք ինչ, որ ինքը ձեռք է բերում խզգետին, ընդ որում դրա համար պետք է բնապահպանության նախարարության հետ պայմանագիր կնքես։ Եվ տրամադրում է մեկ այլ ընկերության, որը մեկ այլ ջրամբարում պայմանագրային հիմունքներով դա պահում է, բայց ի՞նչն է ստեղ խնդիրը։ Ես էլի հիմա տեսեք, ես չեմ ասում պաշտոնական տվյալներ, քանի որ մենք ստուգում չենք արել։ Ասում եմ նախնական ինֆորմացիա, որը պետք է հիմք հանդիսանար ստուգման համար։ Ենթադրենք, X քանակությամբ ֆեսգետին է ձեռք բերվում, բայց դրանից, չգիտեմ, տասնապատիկ անգամ արտահանվում է։ Այդ ի՞նչ արտադրողականություն ունի, այդ ի՞նչ ձախեր են բերում, որ մի տարվա ընթացքում է ցանում ու կարող են արտահանել։ Հիմա հարց. Ումից է ձեռք բերվել այդ ֆեսգետինը եւ ի՞նչ քանակությամբ իրականում, արդյոք այն նույն քանակությամբ, որը պայմանագրով նշված է, մենք պետք է ստուգենք հերթով, որը դեռ ասում եմ, արմատով հանում ենք բոլոր հարցերը, մտնելով տարբեր, ասենք, փոխկապակցված կառույցների մեջ։ Դրանք եւ մասնավոր, եւ պետական, ի վերջո ջրամբարը պետական է, ջրաղփբ-ն է, չէ՞, կառավարում։ Քանի հատ պայմանագիր պետք է ստուգենք, քանի ընկերություն պետք է ստուգում իրականացնենք, քանի պետական մարմին պետք է վարչական վարույթ իրականացնենք եւ ինչ տվյալներ պետք է ձեռք բերենք դրա արդյունքում։